այսօր ընթերցում էի նորից ու կրկին մարդկության պատմության ամենահին գրական ստեղծագործություններից մեկը՝ Շուրուպակի խորհուրդները իր որդուն։ Այն գրվել է մոտավորապես մեր թվարկությունից առաջ 2500 թվականի Շումերում, Բաբելոնից էլ ավելի հին քաղաքակրթության մեջ, պատկերացնո՞ւմ եք։ Եվ ես այս գանձը ունեմ ինձ մոտ։ Բայց այսօր ես կկիսվեմ սրանով ձեզ հետ։ Շուրուպակի խորհուրդները 10-ն են։ Դրանք ոնց որ 10 պատվիրանները նա խորհուրդ է տվել իր որդուն։ Առաջին խորհուրդը։ Ուզում եք իմանալ։ Առաջին խորհուրդը։ Շուրուպակը իր որդուն ասում էր. «Մի երաշխավորիր որևէ մեկի համար։ Երբ երաշխավորում ես, նա ձեռք է դնում քո վրա, և մի թույլ տուր, որ ուրիշը դառնա քո երաշխավորը, նա քեզ կարհամարհի»։ Հետաքրքիր է, չէ՞։ Երկրորդը։ Շուրուպակը իր որդուն ասում էր. «Մի գողացիր ոչինչ։ Գողը առյուծ է, քանի դեռ չի բռնվել։ Երբ բռնվում է, դառնում է ստրուկ»։ Երրորդը։ Մի մնա մենակ ամուսնացած կնոջ հետ նույն սենյակում։ Լավ անունը մեկ շնչով է կորչում։ Պատկերացնո՞ւմ եք։ Նա այս խորհուրդը տվել է իր որդուն մեր թվարկությունից առաջ մոտավորապես 2500 թվականին։ Չորրորդը։ Շուրուպակն իր որդուն ասում էր. «Մի խոսիր կոպիտ բառերով, քո իսկ խոսքը կդառնա թակարդ մեկ օր քեզ համար»։ Հինգերորդ։ Սիրով լի սիրտը պահում է ընտանիքը, իսկ ատելությամբ լի սիրտը քանդում։ Հետաքրքիր։